Նավակով մաղթանքների մեջ առայժմ առանձնացրել են Արմեն Տուր է գրված, անունը ես չգիտեմ ինչպես է Արմեն Գյոզալյան Գրողը գիտի Արմեն Գյոզալյան Այո Այս տողերը գրողը գիտի կարող է մոտենալ Նավակով մաղթանքը Լավագույն տղամարդը նաև ուղին խոստման տերն է լինում։ Վլադիմիր Արուշանյանը խոստացել է ծխելը թողել, լավագույն տղամարդը համարում ենք իրեն այս երկրից հետո։ Ծափահարություն Վլադիմիր։